Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից հարցեր եւ պատասխան թեմայից կխոսենք։ Այսօր նորից հետաքրքիր հարց են տվել։ Կկարդամ հիմա հարցը, լավ, աղոտ կանենք, հետո ամենքի շինության համար կարդանք ու կմեկնաբանենք։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը, քո օրհնությունների, քո ողորմությունների համար, Սուրբ Հոգի համար իմ Տեր, որը առաջնորդ է այս երկրի մեջ, այս կյանքի մեջ, մեր ամենքին իմ Տեր, մեր մութ ճանապարհը լուսացնողը Սուրբ Հոգին է, մեզ փորձություններից հեռու պահող կամ փորձության մեջ ճշմարիտ վարվելու համար ուժ տվողը Սուրբ Հոգին ամենակարող իմ Տեր։ Ուստի խնդրում եմ թող Սուրբ Հոգին տիրի մեր ամենքին, քեզ հավատացող ամեն մի մարդու իմ Տեր, որպեսզի ամենքի մտքերը բաց լինեն ու իմանան որտեղ ինչ են անում, երբ են անում ամենակարող իմ Տեր, ու այդ ամենի առաջնորդը դու ես, մենք գիտենք ով իմ Հայր, փառք քեզի։ Մենք խնդրում ենք, որ այս ամենի մեջ միայն ու միայն դու փառավորվես, որին արժանի եք, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Իրականում հետաքրքիր հարց է, որը երևի Աստվածաշնչում չկա, ոչ թե երևի, այլ Աստվածաշնչում չկա այդ մասին գրված, բայց մենք Սուրբ Հոգիով մեր համար գաղտնիք չկա, ամեն բանի համար պատասխան կա եւ ամեն ինչի միջից երկ կա, ամեն քրիստոնյայի համար։ Կարդամ հարցը հիմա ու քննենք սիրելիներ։ Տեսեք, այսպեսի մի հարց։ Քրիստոնյային կարելի է գնալ բժշկի կամ օգտագործել բժշկական դեղեր եւ այլը։ Հետաքրքիր հարց։ Քրիստոնյային կարելի է գնալ բժշկի։ Կներեք։ Ես շատ հավատացյալներից լսել եմ, որ հիվանդացար ուրեմն մի մեղ կորձել ես, կամ բժշկի չպետք է գնաս, դեղ պետք է չխմես, աղոտ կարա կանցնի կբժշկվես եւ այլ։ Հիմնականում ասեմ 99%-ը այդ մասին խոսում են երիտասարդները։ 99%-ը խոսում են այդ մասին երիտասարդները, որովհետեւ նրանք դեռ երիտասարդ են, նրանք դեռ ամուր են, առողջ են, նրանք չեն էլ պատկերացնում, որ կգա ծերության օրեր, մարմինը ծերանալով տկարանում է ուզես թե չուզես, եւ կառաջանան հիվանդություններ։ Ես միշտ օրինակ եմ վերցնում, միշտ նմանացնում եմ մարդուն եւ ավտոմեքենային։ Ավտոմեքենան էլ երբ որ տարիները անցնում, սկսում է մաշվել, անկախ իրանից իր մասերը, դետալները փոխելու ժամանակն է գալի։ Փչանում են անընդհատ, մաշում են, հնանում են, ծերանում է։ Նույնպես մարդն է, սիրելիներ, մաշում է։ Չգիտեմ, դուք հասկանում եք ինձ թվում է ես ինչ եմ ուզում ասեմ, որ մարդու հիշողությունն է դանդաղում, աչքերի տեսողությունն է սկսում լավ չտեսնել, ականջներն է սկսում ծանր լսել, տարիքի հետ կապված իհարկե։ Եվ այս ամբողջ հիվանդությունները, մարմնի հիվանդությունները, դա մարմնի համար են։ Եվ այս բոլոր հիվանդություններն էլ, երբ որ առաջանում են մարմնի տկարությունից, դա սիրելիներ, այս հիվանդությունների վրա մեր հոգին, Աստվածային հոգին, իշխանություն ունի։ Մեր հավատքի շնորհիվ, մենք կարանք մեր հավատքի շնորհիվ այդ հիվանդությունների դեմը ասենց ասած առնենք։ Բայց կան բաներ, ես չեմ ուզում էլի երևակայական հեքիաթային բաներ սովորացնեմ կամ ասեմ, որը հետո սխալ դուրս գա, չեմ ուզում ոգևորիչ բաներ ասեմ։ Ձեր հավատքի չափը, ձեր ուժը ավելացնում է ձեր մարմնի։ Ու ձեր հիվանդությունները, տկարությունները քչանում են, մաքսիմալի քչանում են, պակասում են։ Տեսեք, օրինակ, հիվանդությունները, հիվանդությունները առաջանում են մարդու սխալի պատճառով։ Հիվանդությունները առաջանում են մարդու սխալի պատճառով, այսինքն, ես նորից այդ մասին խոսացել եմ, նորից կասեմ, երբ որ իմ ստամոքսին անընդհատ ես կծուտ եմ, անընդհատ չափից դուրս կծուտ եմ, իմ ստամոքսը կփչացնի, կամ ինչ-որ մի դեղեր, անընդհատ դեղեր խմեմ, չգիտեմ, կամ խմեմ անընդհատ թոքերս կփչանա, կամ ծխելուց իմ էլի թոքերս, հիշողությանս վրա ազդելու, աչքերի եւ այլ, չգիտեմ, ծխելու վնասները որն է խմելու, նարկոտիկինը որն է, կամ ասենք ամբողջ օրը քնեմ,
ամբողջ օրը քնեմ տունը 24 ժամը 4 ժամ արթուն մնամ միշտ քնեմ հլնեմ ուտեմ քնեմ ինքս ինքյան իմ մարմինը կտկարանա իմ մարմինը Աստված ստեղծել է մարդու մարմինը որ շարժվի գործի էներգիա հավաքի էներգիան օգտագործի նորից հավաքի հասկանում եք մարմինը եւ հոգին իրար հակառակ են իրար հետ կապ չունեն սրանք ուղղակի հաստատվողն ասում է քրիստոնյային բժշկի մարմնավոր բժշկի կարելի է գնալ թե ոչ այդ հարցն է հիմի սիրելի հաստատվող նորից ասեմ որ բժշկի գնալը երբ որ ես հիվանդանամ կգնամ բժշկի դե իհարկե բժշկի գնալուց առաջ ես աղոթք եմ անում իհարկե բժշկության համար եմ խնդրում Աստվածանից իհարկե գոհանում եմ երբ որ միջև անգամ չեմ բժշկում էլի փառք եմ տալի Աստծուն եւ վերջապես գնում եմ բժշկի դեղ եթե գլուխը շատ ասավում դեղ եմ խմում ոմանք ծիծաղում էին առաջ մեկը մյուսի վրա կոնկրետ իմ չէ մեկը մյուսի վրա աղոթք կարա թող գլխի ցավը անցնի ինչ դեղ ինչ բան դրանք այդ պահին իրանց գլուխը չէր ցավում դրա համար դատավորի դերում էին դրա համար ծիծաղողի դերում էին անարգողի դերում էին բայց մի որոշ ժամանակ հետո որ իրանց գլուխը ցավում է իրանք թակուն էին դեղ խմում կամ տանջում էին մարդկանց չէին ասում որ իմ գլուխն է ցաված երկար ժամանակ Եվ այլը, չգիտեմ, սա մարմնավոր հասկացողություններ է, մարմնավոր հատկություններ է, որ ես չեմ ուզում, որ կապենք հոգևորի հետ։ Տեսեք, Աստվածաշնչով, Առակաց 12-18-րդ խոսքն եմ կարդում բժշկության համար։ Շատախոս է լինում, որ սուրի պես խոցոտում է, բայց իմաստունների լեզուն բժշկություն է։ Իմաստունների լեզուն բժշկություն է։ Սա հոգևոր իմաստը, հոգևոր բժշկությունն է սիրելիներ, որ իմաստունները տեսնում են դու որ հիվանդ ես, ոչ թե ֆիզիկապես մարմնավոր։ Հիվանդ ես, պաշտար եկեղեցի չես հետում, կամ եղբորը չես կարում ներես, սա հիվանդություն է։ Կամ գլուխ գովալը չես կարում վերացնես քո մոտից։ Մարդ կա բնավորություն ունի, որ գլուխ է գովում, անընդհատ գլուխ է գովում։ Ճոխացած է պատմում ամեն ինչը։ Մարդ կա ճշգրիտ է պատմում։ Սա ճոխացած պատմողը, սա հիվանդություն է։ Իմաստունների լեզուն բժշկություն է, բժշկարար է։ Այսինքն իմաստուն Աստվածային խոսքը այնենց է խոսում, որ ինքը այդ հիվանդությունը իր մոտ, այդ սուտ ասելը կամ ասենք բամփասանք անելը, որ բուժվում է իր մոտ, էլ ինքը սուտ չի ասում, էլ ինքը չի բամփասում, կամ որ հանգարց ստացվում է մի պահ մոդը, մի անգամից զղջում ու Աստվածանից ներողություն է խնդրում, սենց ասած։ Դա բժշկություն է, իմաստունի լեզուն բժշկեց իրան։ Սա հոգևոր իմաստը, հոգևոր մեկնություն է։ Իսկ մարմնավորը նորից եմ կրկնում, մարմնավորը սիրելի քուրիս եւ եղբայր, սիրելի հաստատվող, կծերանաք նոր կհասկանաք այդ ինչ բան է։ Մարդ կա ամբողջ կյանքում նորից մեքենայի վրա օրինակն ասեմ, մեքենայի միջի յուղը լցումա, լավ բենզին է լցնում, ջուրը խառնած չէ, կամ անցա քշում լադոգների վրայով չի արագ գնում, կամ չգիտեմ ինչեր չի անում, իրա կալոտկեքը չեն մաշվում։ Իրա ավտոյի ռեզինները, որ 100,000 պետք է քշեն, 200-300,000 է քշում։ Իրա կամած քշելու, կամած բանի շնորհիվ, խնամքով քշելու շնորհիվ։ Մոտորը, որ պետք է խփեր, ենթադրենք 250,000-ի դեպքում 500,000 է քշել, չի խփում մոտորը, որտեղ խնամքով ամեն ինչ տեղին օգտագործում է իր մեքենան։ Նույնպես այսօր մարդը, եթե դու խնամքով վարվես քո հետ, քո մարմնի հետ, առանց հիվանդանալու մինչև քո կյանքի վերջը, թեև էլի եմ ասում, մինչև եթե 60-70 տարին անցավ, անպայման տկարությունը, թերությունը, մարմնիդ ուժի պակասելը կզգաս, ամեն մարդ կզգա, նա չի կարող ասի 20 տարեկանի պես եմ, 60 կամ 70 տարեկան մարդը, չէ, նա վազելուց կհոգնի, նա եւ այլը, այն չի կարող անի, ինչ որ անում էր այն ժամանակ, նշանակում է տկարացավ, իմունիտետը պակասեց, թուլացավ դիմադրողականությունը, մի փոքր հիվանդություն գա գրիպից վրաս գրիպ կընկնի ինքը։ Եվ չի կարելի ասել, որ հավատացյալ ես խինգար գրիպ կամ հավատացյալ ես մի գնա բժշկի կամ դեղ մի խմի։ Սա գալիս է մարմնի, հենց մարմնի իրավիճակից, որ ժամանակավոր է, մարմնի իրավիճակը ժամանակավորի մեջ պետք է նայվի, ասենք բժշկի թող գնա, թող դեղեր էլ խմի։
Ես խորհուրդ եմ տալի, օրինակ մի հատ քույրիկ ունեինք, ինքը ռակով հիվանդ էր։ Մի հատ էլի եղբայր ունեինք Մոսկվայի մեջ, տարբեր եկեղեցիներից էին, այս եղբայրն էլ էր նույն այդ ռակով հիվանդությունից։ Այս եղբայրն ասեց, ես պետք է բժշկի չգնամ, ես պետք է դեղ չխմեմ, Աստված պետք է ինձ բուժի։ Ու ինքը հովիվ էր, ամբողջ եկեղեցին Հայաստան, Մոսկվայով, բոլորը աղոթք ու ծոմ էին պահում այդ եղբայր համար, որ ինքը բժշկվի, բայց մահացավ ինքը։ Չոքնեց այդ ոչ մի բանը իրան, չգնաց բժշկի, ոչ մի բան չարեց։ Ու ես ահագին ժամանակ հետո, երևի մի տարի հետո հանդիպեցի այս քրոջը պատահաբար Մոսկվայում, ինքը որ այս եղբորից առաջ էր հիվանդացել, նույն հիվանդությունով, նույն ռակը, չգիտեմ ինչ ռակ էր կոչվում։ Ինքը գնացել էր քիմիա էր ընդունել մի քանի անգամ, մինչև հիմա էլ ինքը կենթանի է։ Ինքը համակերպվել է իր մարմնի, իր բանի հետ, մինչև անգամ սկզբից ինքը խշմտանք էր զգում, ասում էր ճիշտ եմ անում, թե չէ որ այդ մեն բժշկի բան, եթե Էդի քո ձեռքն է ասում եմ, քույրիկ ջան, եթե դու չգնայիր, մինչև հիմա կենթանի չէիր լինի։ Բայց քանի որ ես 7 տարի դու այդ հիվանդության մեջ, բայց ապրում ես այսքան, այս 7 տարում ինչեր ես արել, ինչքան գանձեր ես հավաքել երկրքում, ինչքան բարի գործեր ես արել Աստծո համար, ինչքան ես քո անձը սրբացրել Աստծո առաջին, այդ 7 տարվա ընթացքում։ Դու ուրեմն փառք Տիրոջը, քիմիայի շնորհիվ ես այդքան ապրել, որ այդքան լավ բաները ձեռք ես բերել։ Սիրելիներ, արեք կարդամ լավ հոբի մեջ էլ միտեղ կա հոբի գլուխ 13 գլուխ 4-ից 5-րդ խոսքերը։ Սակայն դուք սուտեր հնարողներ եք, փուչ բժիշկներ եք դուք ամենքդ, երանի թե բոլորովին լռեիք և դա ձեզ համար իմաստություն կլիներ։ Փուչ բժիշկներ եք դուք, սուտ բժիշկներ եք դուք, հասկանում եք ում էր ասում հոբը։ Այն բարեկամներին, 3 բարեկամներին, որ եկել էին, որ բժշկեն, բայց հակառակը ավելի էին անարգը, ավելի էին քարկոծը հոբի։ Դուք բժիշկ չեք ասում էր, սուտ բժիշկներ եք դուք։ Հասկանում եք, հոգևոր բժշկությունը սա լրիվ ուրիշ բան է, հոգևոր բժշկությունը հավիտյան բժշկություն է։ Մարմնավոր բժշկությունը Քրիստոսը որ այն ձեռքը չորացածին բուժեց, չմահացավ, այդ ձեռքը նորից չդարձավ, որդերի կերակուր չպրծավ։ Այն կույրի աշկերը որ բացեց, հիմի ուր են։ Կամ են որ հարումի ձև հիվանդություններ բուժեց, չկան հիմի դրան։ Բայց հոգևոր կույրը, հոգևոր ձեռքի չորանալը, հոգևոր մյուս բժշկությունները հավիտյան կան, մնում են, եղել են, հիմա էլ կան ու հավիտյան էլ պետք է մնան։ Դրա համար հոգևոր բժշկությունը, սիրելի հարց տվող, դուք մարմնի համար եք հարցը տվել, բայց ես ավելի շատ կուզեի, որ մենք հոգևոր բժշկություն ունենանք, հոգևոր բժշկվենք։ Այն եղբայրը, որ խոսում է, դու ոչ մի բան չես հասկանում իր խոսածից, օտար է քո համար, տարօրինակ է քեզի, առանց իմանալու երբեք մի պատասխան տու իրան։ Մի ասա կամ հա ես ճիշտ ես կամ էլ դու սխալ ես գնա, մի արա մինչև չհասկանաս։ Դու սուտ բժիշկ կլնես, սուտ խոսող կլնես, դու ճիշտ չես վարվի, թե ասու, թե մարդկանց, թե այդ եղբոր հանդեպ։ Երբ որ առանց հասկանալու պատասխան տաս։ Այս հոբի բարեկամների պես սուտ բժիշկներ կլնենք։ Հոբը հիվանդ, հոբը տկար, փորձությունների մեջ, հոգևոր իմաստով մեծ փորձությունների մեջ էր, բարեկամներն եկան, մեղավոր ես որ տես բան ես արել, այսօր էլ այն միջալոց տարածված այդ վարդապետությունը եկեղեցիներում։ Մեկը հիվանդանում է մեղավոր ես։ Մեկը մեղքա գործում, օյսի մեղք գործեց։ Մոռանում է ինքը կույր ու կարճատես է, մոռանում է որ ինքն էլ է այդ մեղքերը գործել, բազում անգամ դրանից ավելի։ Բայց այն փարիսեցիների պես պահելով իր մեջ սկսում է դատել նրան։ Սուտ բժիշկներ են դրանք։ Մեր միակ արդար ու ճշմարիտ բժիշկն Աստված է, մեր միակ հավիտենական սերը, որը կա իր մեջ, մեր Եհովա Աստվածն է, մեր Հիսուս Քրիստոսն է, իր Սուրբ Հոգիի շնորհիվ, ինքը իր Սուրբ Հոգին է մեզ բժշկում։ Բժշկում է մենք, տեսեք, նորից մի օրինակ ասեմ, մի հատ քույրիկ ունեինք Հայաստանում, հիվանդ էր ինքը, շատ ծանր հիվանդ էր, գանգրենայից ձեռքերը կտրել էին, ոտքերը կտրել էին, հասնում էր սրտին արդեն մահանալու պահերն էր, փրկվելու, ասենց ասած շանս չուներ իրան, երբ որ եթում էինք իրան տեսակցության, հարցնում էինք ոնց ես, դե բնականաբար հիվանդի մոտ գնալուց, թեկուզ առողջի առաջի հարցը ոնց ես, չէ, սենց ենք ասում մենք, հարցնում էինք ոնց ես, ինչ էր ասում ինքը, ժպիտը դեպքիս, հենց ուրախ ասում էր, փառք Տիրոջը, ես Հիսուս ունեմ, դարդ չունեմ, ցավ չունեմ։ Հասկանում եք ինքը լրիվ հոգու մեջ էր, ինքը չէր նայում իր մարմնի դարդերին ու ցավերին։
Հիսուս ունեմ, դարդ չունեմ, ասում էր, ցավ չունեմ։ Եվ կար ժամանակ հետո արդեն Տերը վերցրեց իրան, ինքը մահացավ։ Մի խոսքով, այս վարդապետությամբ եկեք զինվենք։ Այս վարդապետությամբ, երբ որ մենք հոգևոր վարդապետությունը մեր մեջ առողջ լինի, մեր մարմինը ուզած չուզած, մաքսիմալի նորից եմ ասում առողջ կլինի։ Առողջ կլինի։ Եթե կա հիվանդություն գեներից է փոխանցվում, կա հիվանդություն մեր սխալի պատճառով, մի քիչ առաջ որ ասի ծխել, խմել եւ այլից ի հայտ գալի առաջանում, սխալ վարվելուց մեր ի հայտ գալի կան տարբեր հիվանդություններ կան, բայց այս բոլորը ժամանակավոր է, այս բոլորը մարմնի հետ կապված է։ Ամենակարևորը մեր ուղեղը առողջ լինի, որ առողջ դատենք։ Այն իմաստությունը մեր առողջ իմաստությունը լինի, որ ճիշտ վարվենք, ճիշտ արդարությանը սիրենք, արդարությանը ընդունենք։ Սա է մեր առողջությունը, սա է մեր կյանքը, սիրելիներ։ Սիրելի հաստատվողից մնացածը բժշկի գնալը քո խշմտանքով առաջնորդվի, բայց ես խորհուրդ կտամ, որ եթե չթողես հասնի ծայրահեղ իրավիճակի, հետո մի բան պատահի, հետո անհավատներն ասեն, էս էլ հավատացյալ էր, բախի սենց էլ է։ Կամ ոմանք էլ ծիծաղան ասեն, աղոտ կարիր բախի չբժշկես քո Տերը։ Եվ այլը։ Եթե ունես հավատքի հզոր ուժ, նորից եմ ասում, իշխանություն ունի քո բոլոր հիվանդությունների վրա հավատքը։ Բայց եթե իշխանություն չունի, ուրեմն քո ժամանակն է, ուրեմն Տերը տենց է ուզում, ուրեմն Տերն ուզում է քեզ վերցնի։ Ուրեմն Տերն ուզում է այդ հիվանդությանդ մեջ իր փառքը տենա։ Էլի Աստվածաշնչից եթե ժամանակ չկա, մենք կարանք լիքը օրինակներ գտնենք, որ Տիրոջ կամքն է։ Այն աղքատ Ղազարոսը, հարուստ Ղազարոսը, չտրտնջաց, Տեր, ես քոնն եմ, ախր կողքի մարդիկ, նա հասկանում ես Տիրոջն էր։ Նա չէր նայում իր մարմնավոր սովածությանը, մարմնավոր իրավիճակին, նա նվիրված էր լրիվ Տիրոջը, նա հարուստ էր, այն հարուստ Ղազարոսից հարուստ էր ինքը։ Այս մտքով պետք է մենք գոտեպնդվենք, մեր հոգևոր հարստությունը, հոգևոր առողջությունը լինի կատարյալ։ Իսկ մնացած մարմնավորները, մնացածը Տերը ավելիով կտա, սենց ասած։ Եթե չտա, էլի փառք իրա։ Ես էլ ձեր հարցի պատասխանը սիրելի քուրս կամ եղբայրս, եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։